The Voice. Ամենանոր իսկական տաղանդ բացահայտող երաժշտական շոու, որտեղ կարևորվում է միայն տաղանդը։ Անկախ արտաքինից։ The Voice of Armenia, Հայաստանի ձայնը շոուն կենտրոնանում է ազգային նոր երաստղի բացահայտման վրա։ Շոուն իրականանում է հետևյալ փուլերով. Կաստինգ, լայնածավալ փնտրտուքների իրականացմամբ ընտրվում են այն լավագույն մասնակիցները, ովքեր կանցնեն հաջորդ փուլ։ Ուրիշ լսումներ։ Ժյուրիի անդամներին չի թույլատրվում տեսնել մասնակիցներին։ Նրանց պետք է միայն լսել։ Ժյուրին մասնակցին ընտրում է հաշվի առնելով ձայնային տվյալները և կատարման տեխնիկան, առանց նրան տեսնելու։ Միայն ընտրելուց հետո ժյուրիի անդամը կարող է տեսնել մասնակցին։ Եթե մասնակցին ընտրում են ժյուրիի մեկից ավելի անդամներ, ապա մասնակիցը ինքն է որոշում, թե ում հետ շարունակի աշխատանքն ու պայքարը։ Մարզումներ, խորհուրդներ, քրտնաջան աշխատանք, զորուգիշեր պարապմունքներ։ Եվ ահա պայքար։ Այս փուլում է սկսվում իսկական մրցարշավը իսկական տաղանդների միջև։ Ժյուրիի անդամների ընտրյալները դուրս կգան բեմ զույգերով, նույն կատարմամբ։ Յուրաքանչյուր ռինգում կլինեն երկուսը, երկու տաղանդ, երկու կատաղի մրցակցություն։ Նրանցից կմնա միայն մեկը, ում կընտրի ժյուրիի անդամը, նրանց մարզիչը։ Այս փուլը հաղթահարած մասնակիցները կանցնեն վերջին եզրափակիչ փուլ, գալա համերգների փուլ, որտեղ հաղթողին ժյուրիի հետ միասին որոշելու եք դուք, հեռուստադիտողները։ Ուրեմն հետևեք, մասնակցեք, պայքարեք և ընտրեք։ Սա ճանապարհ է դեպի հայտնիություն, դեպի մեծ բեմ, Հայաստանի ձայնը։ Մենք կարևորում ենք բացառապես տաղանդը։ Հաղթողը պայմանագիր կկնքի երաժշտական աշխարհի ամենահայտնի, ամենահեղինակավոր, երհզոր Universal Music Group-ի հետ։